թոշակով ապրող մարդը ես չեմ կարող հասցնել։ Հետո ինչ տալիս են, են էլ ձեռներիցս խլում են, հոսանքի բարձր բան, ինչ տալիս են, են էլ խլում են։ Օր-օրի ամեն ինչը թանկանում է, ինչ դա էլ բան էլի, վրոձի մենք հասարակ մարդիկ խելք չունենք էլի, մենք հիմար ենք։ Իրանց թվում է, թե մենք հիմար ենք։ Ամուսինս եւ թոշակառու է եւ աշխատում է։ Եթե չաշխատի, հաստատ չեն կարող, հաստատ։ Թոշակով չես կարող։ Մեծ մարդիկ ենք, դեղի կարիք ունենք, ինչ որ միջոցառում են գնում, հարսանիք ա, ինչ որ, չգիտեմ, բանակի միջոցառում ա, փող ենք, չէ՞ ներդնում այդտեղ։ Եթե դա էլ դնում եք այնտեղ, տակին բան չի մնում։ Վարձերն էլ տվանք, պետք է սոված ծարավ նստենք, այ այդպես։ Թոշակ ինչ է, 50,000 թոշակ եմ ստանում, 60 տարի էլ աշխատել եմ։ Դա փող է, դրանով կարաս ապրես։ Ո՞վ է բարձրացրել, բա ո՞ւր է։ Բա վերխուշկան թողում ա, որ բարձրանա։ Իրանք հազիվ իրանց ա հերիքում։ Բա Շատերին իրենց երեխաներին են օգնում, դրսից գումարներ են բերում, ես գիտեմ, որ շատ ընտանիքներ դրանով են ապրում։ Երեխաները կամ բարեկամները, եղբայրը կամ մեկի տղան դրսում է, դե ինձ փող են ուղարկում, որ կարողանան ծայրը ծայրին հասցնել։ Չես կարող ապրես։ Օրինակ մենք ունենք այգի եւ մեծ մասը ես իմ այգուց եմ, հենց նոր այգուց եմ գալիս եւ այգուց ենք օգտվում։ Մեր ցանած կանաչին, մեր պոմիդորը, մեր վարունգը, ամեն ինչը մենք աշխատում ենք այգուց վերցնել, ինչքան հնարավոր է, քանի ուժներս ներում է, աշխատում ենք։ 1000 դրամ ավելացնում է, 10,000 դրամ վնաս է տալի։ Ժողովուրդն էլ ասում է, տեսեք ավելաց, ասին նրանք էլ են ավելացնում, հներն էլ են ավելացրել, հների վաղ ավելի ցածր բանը, ասենք 6000 դրամով, ես հիշում եմ, որ մենք որ ծառայում 95 թվին 6000 դրամ էր սպայի աշխատավարձը, բայց այդ 6000 դրամը ավելի շատ գնումներ կարար աներ, հələ մի բան էլ մնում էր ձեռը։ Քան թե հիմա հարյուրներ, միլիոններ, ես իմ ինչեր, ում է պետք դա։ Դե մնացել ենք թուղթ հաշվելով, էլի։ Շատ քիչ է թոշակը, շատ քիչ։ Եթե իմանաք պետությունը այդ ծախսերը ներդնում է ռազմական արդյունաբերության մեջ, մենք էլ կգնանք, կհամակերպվենք հաստատ։ Բոլորս էլ այտենց չի, որ շատ ցոփ ու շվայտ կյանքի ենք ձգտում, բայց թոշակը հաստատ բավարար չի։ Թանկացում, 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 մինչև որտեղ պետք է հասնի այսպես, ես չեմ հասկանում։ Ժողովուրդը ի վիճակի չեն ապրելու։ Շտից եկած, օդից եկա, գյուդիցու թանկացում։ Այ քինի վարչապետի տասը, ոնց է, ինչ է։